Western Armenia TV-ի եթերում այսօր կզրուցենք բարերի հետազոտող ազգագրագետ Նարինե Շամամյանի հետ. Ողջույն, Նարինե ջան։ Ողջույն, Ռոզա ջան։ Շնորհակալություն, լավ։ Այսօր ուզում եմ խոսենք աշխատանքային բարերից, դրանք ինչ նշանակություն են ունեցել, մշակութային նշանակություն, կային տղամարդկանց կանանց բարեր հատուկ։ Խնդրեմ այս մասին զրուցենք մի փոքր։ Իհարկե, աշխատանքային բարերը որպես մշակութային ֆենոմեն մեծ դեր, մեծ նշանակություն ունեն հայոց կենցաղում։ Աշխատանքային բարերը ոչ բոլոր տարածաշրջաններին են բնորոշ եղել, յուրաքանչյուր բնակավայր շրջան կամ ունեցել է տվյալ աշխատանքին բնորոշ բարը, կամ չի ունեցել։ Միգուցե դա պայմանավորված է տվյալ շրջանի ստեղծագործական կամ երաշտական մտքի ձևավորման հետ, միգուցե դրանք են եղել պատճառները։ Տեսեք, աշխատանքային պարերը առանձնանում են տղամարդկանց և կանանց։ Կանայք ունեցել են իրենց աշխատանքային պարերը, այստեղ ուզում եմ առանձնացնել իլիկներով պարը։ Իհարկե, իլիկներով պարը ներկայացվել է Ազատ Ղարիբյանի խմբում։ Իլիկներով պարը հանդիպել է Շատախի շրջանում, որտեղ հարսանիքից մեկ օր առաջ կանայք և աղջիկները հավաքվում էին իրենց փոքր տանը և գունավոր թելերով փորձում էին մանել իլիկներով։ Այդ գործողությունները ընթանում էին պարով, այսինքն պարով նրանք ամուսնական զույգի բախտի թելն էին մանում, գունավոր էին այդ թելերը, կլոր շրջան կազմած և գեղեցիկ գործողություններով ընդօրինակում էին և մանում էին իլիկով այդ թելերը, ինչպես նաև բուրդ գզելու այդ տեսարաններ ցուցադրվում։ Իլիկներով պար հանդիպել է դաշտային հետազոտությունների ընթացքում Ապարանի շրջանում մեծ բանասած կանանց կողմից, որտեղ նրանք ներկայացեցին ինչպես են բուրդը գզում, այնուհետև ինչպես են այն մանրացնում և ինչպես են իլիկով մանում թելը, իհարկե ամբողջությամբ պար գործողության ցուցադրմամբ դա իրականացվեց։ Շատ հետաքրքիր է կանանց ալյուր մաղելու արարողությունը, որը նույնպես տեղի ունեցել հարսանեկան արարողությունների ընթացքում։ Տեսեք, կանայք հավաքվում էին թոնրատանը և այնտեղ մեծ տաշ դնելով ալյուրը մաղում էին Գերդաստանի մեծ կանայք, իսկ երիտասարդ աղջիկները պարում էին։ Սա նույնպես հետաքրքիր ձեզ գործողությամբ տեղի էր ունենում։ Շատ հետաքրքիր է նաև, ուզում եմ անդրադառնալ տղամարդկանց պարերին, աշխատանքային պարերին, որոնք բավականին ինքնատիպ են, դա Էրիշտի պարն է և Քեչեն Վրեն, այսպես է կոչվում։ Էրիշտի պարը այդ գործողության ընթացքում, իհարկե դա տեղի էր ունենում խոր աշնանը, երբ որ պատրաստվում էին ձմռանը, մեծ խմորը հունցվում էր տաշտի մեջ, այնուհետև այն դնում էին հաստ կտորի մեջ, երկու տղամարդ կանգնում են խմորի վրա և սկսում էին թռիչքը ձև հարվածներով պարել տվյալ խմորի վրա, այնքան մինչև խմորը փափկում էր։ Առավոտյան նոր կանայք սկսում էին խմորը գրնակել, կտրատել և փռել չորանալում։ Քեչեն Վրեն պարը նույնպես կատարվում էր տղամարդկանց կողմից։ Մի խումբ տղամարդիկ ոչխարի բորդը փռում էին հատակին, թռչում էին այն անպայման, այնուհետև առաջ և հետ մանր կատարվող, հարվածող քայլերով նրանք հարթեցնում են և ամրացնում են, որի ընթացքում ձևավորվում էր այդ թաղիքը, դառնում էր գորգ։ Եվ նաև շատ հետարքիր է կանանց և տղամարդկանց բարերի ժամանակ երգը, երաժշտությունը, արդյոք համահունչ էր տվյալ գործողությանը։ Շատ հետաքրքիր հարց տվեցիք, Ռոզա ջան, տեսեք, աշխատանքային պարերը ծնվում են աշխատանքային ռիթմից և պատկերացեք, այդ նմանողական գործողությունները բավականին ներդաշնակ էր կատարվում երաժշտության հետ և թվարկված աշխատանքային պարերը նրանք, պատկերացեք, կանանցը միայն ունեն երգային հատված, իսկ տղամարդկանցը երգային հատվածը բացակայում է։
Նշեցիք, որ Արևմտյան Հայաստանում, օրինակ Շատախում, այս աշխատանքային պարերը պարել են, իսկ այստեղ Արևելյան Հայաստանում դրանք պահպանվել են, և այս ընթացքում ինչ փոփոխություններ են կրել ըստ ձեր ուսումնասիրությունների։ Շատ ճիշտ եք նկատել, Արևմտյան Հայաստանի պատմամշակութային ժառանգության մեջ է դա, որովհետև Արևելյան Հայաստանում որքանով է փորձել գտնել հարցադրումների ընթացքում, հետազոտման ընթացքում մեզ չի հանդիպել Արևելյան Հայաստանում աշխատանքային պարեր, դրանք հիմնականում պատմական Հայաստանին են պատկանում։ Երիշտի պարը, քեչա պատրաստելու պարը, դա հիմնականում Մուշից եկած գաղթականների վերած պարային ժառանգությունն է, իսկ իլիկներով պարը դա Շատախի շրջանին է միայն բնորոշ եղել։ Շատ կարևոր եմ համարում նշել, որ աշխատանքային պարերով բավականին հարուստ է մասում ազգագրական խումբը Ռուդիկ Հարոյանի, որտեղ Էրիշտի, Քեչեն վրեն իլիկներով պարը ներկայացվում է և բավականին հետաքրքիր մոտեցումներով և բեմական լուծումներով են նրանք ներկայացնում աշխատանքային պարերը։ Նաև կարող եմ հավելել, որ այդ խմորի վրա, հա, որ պարում են, դա այո, դա ինձ հանդիպել է հենց Հայաստանում, Արևելյան Հայաստանում, շաղապում է հանդիպել, դրա համար ես ուզում եմ նշել, որ շաղապ գյուղում վանեցիներ են մեծ ամասնություն կազմում, ինչպես նաև Վանաշեն գյուղում հիմնականում վանեցիներով բնակեցված շրջան է, և գաղթելով գալով այստեղ բնականաբար նրանք իրենց մշակույթը պահելու խնդիր ունեին, որովհետև բավականին մեծ է եղել նրանց կորուստը, նրանք փորձել են իրենց ինքնությունը պահել իրենց մշակույթով։ Ինչպես նշեցիք, աշխատանքային պարերն ուղեկցվել են նաև երկերաշտությամբ, այն ինչպիսի երկեր էին երգվում հենց օրինակ Արևմտյան Հայաստանում, ինչպես նաև հետագայում Արևելյան Հայաստանում, թերևս սրանով էլ կեզրափակենք այսօրվա հաղորդումը։ Տեսեք, Վանսասուն տարածաշրջանում, հատարուն աշխարհում հանդիպել է ծորեն ծեծելու ժամանակ, երգում են «Խիո-խիո, խանե-խանե» երգը, իհարկե այս երգը ընդունված է և տարածված է մեր ինքնագործ ազգագրական խմբերում, բավականին շատ կատարվող երգերից է, այս երգի ընթացքում կանայք ծորենը ծեծում էին և երգում էին իհարկե խաղիկներ կապելով, սա բավականին հետաքրքիր է, բայց տեսեք, սա պարով չէր կատարվում, քանի որ երգի տեքստը բավականին դանդաղ է և պարային ռիթմ չի պարունակում իր մեջ, հիմնականում երգվում է այն։ Շատ լավ, շնորհակալ ենք ձեզ հարցազրույցի համար։ Շնորհակալ եմ։ Իսկ ես հիշեցնեմ, որ Western Armenia TV-ի եթերում այսօր զրուցում էինք ազգագրագետ Նարինե Շամամյանի հետ, կհանդիպենք։